Ատոմային պատերազմ, ամեն մի արցունի մեկ պատասխան։ Ես այս ֆիլմը պատրաստել եմ հատուկ նրա համար, որ Եվրոպայում գտնվող, հատկապես այս մասում գտնվող հայերը իմանան այս մասին։ Ամերիկան Ուկրաինային տվեց այնպիսի զենք, որով նրանք ոչնչացրեցին որոնոժում գտնվող ռուսական հակաատոմային պատերազմի այն աչքն ու ականջը, որով պարզ ձեր լեզվով ասեմ, որպեսզի հասկանալի լինի, որոնք 7 կետերում են տեղադրված Ռուսաստանում, որոնք երբ որ տեսնում են, օրինակի համար Անգլիայում, Ֆրանսիայում կամ Ամերիկայում կամ այլ երկրներ, որոնք ունեն ատոմային զենք, երբ որ այդ ատոմային զենքը փորձում են արդեն ստարտի դնել, սա անմիջապես աչքեր ունի և ականջներ տիեզերքի հետ կապված, տիեզերական արբանյակի հետ կապված, անմիջապես ստանում է հրահանգը, որպեսզի նրան ոչնչացնեն։ Եվ այս ոչխարները Ժելենսկու ու գլխավորությամբ ոչնչացել են սա, որին դեմ կանգնեց ամբողջ Եվրոպան, հասկանալով հանդերձ, որ եթե Ռուսաստանը, այսինքն այդ արջը չունի աչք և ականջներ, ապա դա շատ դժվար կլինի իրեն համար, որպեսզի նա կարողանա պաշտպանվել։ Դրա համար ցանկացած պահին նա կարող է տարբեր երկրների վրա գցել ատոմային զենք, և բացադրությունը կլինի նա, որ չոչնչացնեիք, ոչնչացրեցիք, ես էլ այլ հնար չունեմ։ Այսինքն էստեղ Ուկրաինան հարձակվելով այս կետի վրա, որոնեժ այդ ատոմային զենքի աչք ու ականջի վրա, նա ստիպեց Ռուսաստանին, որպեսզի Ռուսաստանը օգտագործի ատոմային զենք։ Կարող էր այլ ճանապարհով սրանք վերցնել, գալ, մոտենալ նույնիսկ էստեղ, դա չոչնչացնել, նույնիսկ ամբողջ քաղաքը վերցնել, բայց սա կատարվեց հատուկ ամերիկացիների, անգլիացիների հրահանգով, որպեսզի Եվրոպայում բնակչությունը քիչանա։ Քանի որ Ռուսաստանը չունի այդքան զորք, որպեսզի հարձակվի և սրանց ոչնչացնի, և ինչ պետք է կատարվի։ Եվ մենք նշենք, որ արդեն 80 տարի է անցել, երբ որ պառավը սատկեց, հիմա նրա տղան է այստեղ, և նա պետք է ատոմային պատերազմ հրահարի, որպեսզի այդ 80 տարում ժողովրդի տված աճը, որպեսզի նորից նվազի։ 13-12 միլիոնանոց Ֆրանսիան և Գերմանիան այսօր արդեն 90-100 միլիոնին են խփում երկուսն էլ, և միևնույն ժամանակ այս երկրները, Պրիբալտյան երկրները, Ռումինիա, Լեհաստան, Չեխիա, Սլովակիա և այլն, բոլորին Իտալիա, Իսպանիա, դրա համար նրանք ոչնչացեցին, որպեսզի Ռուսաստանին դրդեն սա կատարվի։ Ինչի համար եմ ես սա ասում, սա ես ոչ թե ասում եմ նրա համար, որպեսզի լինելու է նման պատերազմ, այլ մեր հայրենակիցներին, որոնք գտնվում են Եվրոպայում, և բացի այստեղ, միգուցե նաև այստեղ գցի, որոնք գտնվում են Եվրոպայում և մեծ քաղաքներում են, փոխադրվեն այնպիսի վայրեր, որտեղ չկա և պաշտպանություն ատոմային զենքից, և միևնույն ժամանակ մեծ քաղաքներից հեռու մնալ, քանի որ դա կարող է նաև ձեր վրա ազդել, ոչնչացնելով այդ քաղաքները մեր հայրենակիցներին, որպեսզի ոչինչ չստացվի։ Եթե ավելի մանրամասը կցանկանաք այս թեմայով, ավելի մանրամասը կարող եմ ասել, բայց իրականությունը դա է, որպեսզի մենք հայերս հասկանանք, որ այս ձևով հարցը լուծելով, այս տականքը ծաղրացույին դնելով և ամերիկացի ստիպելով, որ նա հարձակվեց նաև Վորոնեժի վրա և այդ սարքը ոչնչացրեց, այսինքն արջին զրկեց
աշխարհի ձևականչներից, հիմա արդեն զենքերը գտնվում են Բելարուսիայում եւ գտնվում են այստեղ։ Առաջին արվածը կստանա Լեհաստանը, Գերմանիան եւ միգուցե Իտալիա, Ռումինիա, քանի որ նրանք այս կողքի վրա են ուժեղացրել, այս կողքի վրա թույլ են։ Դրա համար պարտվելուց հետո երկրորդ համաշխարհայինում այստեղ այդքան էլ ուժեղ ոչինչ չկա։ Իտալիան կարելի ասել չեզոք է պատերազմից, բայց այստեղ էլ պետք է բնակչությունը քիչացվի, նույնը նաև Իսպանիայի մասին։ Այսպես որ նայում ենք, ապա այս 4-5 երկրները պլյուս Ռումինիան, սրանք ամենաուժեղ հարվածի տակ են այս զենքից։ Դրա համար Եվրոպան ոչ թե պետք է խրախուսեր ուկրաինացիներին, այլ բոլոր ուկրաինացիներին ռադան իրենց երկիրը եւ ասի, որ նման դեպքում մենք դեր չենք ընդհանրապես ձեզ։ Եկեղեցու մասին, երբ որ կաթողիկոսին չթողեցին, խանգարում էին, որպեսզի գնար Սարդարապատի համալիր, ապա կաթողիկոսը պետք է հավաքի մեկ զորք, ոչ թե Բագրատին պետք է առաջ քշել, այլ հենց կաթողիկոսը պետք է հավաքի մեծ զոր եւ ինքը կատարի Բագրատի փոխարեն այդ առաքելությունը, հանրապետության հրապարակում հայտարարի, որ Նիկոլը Նզովյալ է, որից հետո այդ ամբոխով հայերով, ոչ թե ամբոխով հայերով գնա ազգային ժողով եւ այնտեղ բոլորին ստիպելով հատիկ-հատիկ ասի Նզովյալ կկոչվես, եթե այս ազգադավի պաշտպանելով մանդատը չես տնի։ Եվ այդպիսով միայն այսօրվա հույսը սա է, կամ վերացնել ֆիզիկապես Նիկոլին։ Սա է երկու ճանապարհը, եւ այսօր Հայաստանը փրկելու ամենամեծ հնարավորությունը դրված է կաթողիկոսի վրա, ոչ թե Բագրատի վրա։ Այդ ամենը շատ կարճ ասացի, եւ կարող եք այդ ամենը նույնպես ուսումնասիրել եւ հասկանալ իրականությունը։ Եթե մենք դիտարկում ենք այս 6 ոչխարներին, ապա մեզ համար ամենակարևորը, առաջին լուրը մենք ստանում ենք հենց Ալիևից եւ Էրդողանից, թե Հայաստանում ինչ պետք է տեղի ունենա, ինչ է հնարավոր, որպեսզի Հայաստանում տեղի ունենա։ Եվ սրանք այլ ճանապարհ չունեն, բացի ճիշտ է մեզ արտահայտվելու, բացադրեմ, որպեսզի հասկանաք, այս երկուսը գիտեմ, որ եթե Հայաստան իրենք վերասրեցին, դրանից հետո անգլիացիք, ամերիկացիք նրանց վրա մեծ խաղեր են դնելու, դուք նորից մարդասպաններ եք, ոչինչ ասրեցիք, այսպես արեցիք, այնպես արեցիք, որպեսի աշխարհի լավագույն ոչինչից նրանք նորից չօգտվեն, այլ լինեն միայն վանդակում փակված գայլի վիճակում, երբ որ պետ լինի նորից նրանց բաց թողնի։ Սրանք երկուսը լավ էլ հասկանում են, եւ հայերին հեռահար հուշում են, որ մենք մեղ չունենք, մեզ հուշել են սա, մենք ստիպած պետք է կատարենք, քանի որ մենք մեր տարածությունում չենք, պետք է կատարենք, որպեսզի մենք գոյատևենք, դուք մտածեք, թե ինչ պետք է անեք։ Իսկ այս սրիկայի օգնությամբ այս տականքը արդեն լրիվ վերացնում է Հայաստանը։ Եվ եթե այսօր Հայաստանում իրոք նորմալ մարդիկ կան, ապա այդ Բագրատի ժողովներում պետք է անպայման հայտարարվի, որ Նիկոլը ստանում է Թուրքիայից, գնում է Կատար, Կատարից գալիս է Հայաստան, 175 միլիոն միայն ոստիկաններին, զորքին, ապարատը ամբողջությամբ պահպանելու, որ Նիկոլին ոչինչ չստացվի, եւ այդ փաստով ստիպել նաեւ ոստիկանների իրոք հայերին, որպեսզի նրանք հասկանան, որ իրենք սնվում են սրանց գումարներով Հայաստանը ոչնչացնող այս տականքից փրկվելու համար։ Եվ այս ոչխարները
Չորսն էլ այս նույնպես սարսափի մեջ են, եթե Բագրատը նստեց, սրանց բոլորին էլ պետք է հարցաքնվի, բոլորի տարածներն էլ, և իրենք խայտառակ ձևով պետք է նաև կանգնեն դատարանի առջև, իրոք դատարանի առջև։ Նիկոլը դա լավ գիտի, որ իրենք գնդակահարություն է հասնում, քանի որ ինքը բոլոր սահմաններն անցել է, և այստեղ կրկնություն չլինի ասել Աշոտիկը կամ Աննան, սրա ընտանիքի անդամները, որոնք վաղուց էին դավաճանել սրան, Աշոտիկը հանդիսանում է ոչ թե իր տղան, այլ այժմ Ռուսաստանում, թե Շվեդիայում դեսպանի տղան է, քանի որ Աննան իր մաքրասերությամբ 4 տարբեր հորերից երեխաներ են նվիրել Նիկոլին, և Աշոտիկը կամ Աննան պետք է ոչնչացնեն իրենց փրկելու, իրենց այդ 5 հոգուն, սրա 4 լակոտներին և Աննան ինքը իրեն փրկելու համար, նրանք պետք է սրան առաջերթին գնդակահարեն որպես ազգի դավաճան, և դա կլինի նույնպես նորմալ քայլ, կամ հայր սնայպերը պետք է սրան ոչնչացնի, այլ ճանապարհ չկա, և ամենա անցնցումը, որպիսի Բագրատը կարողանա, կաթողիկոսը կարողանա ինքը վերցնել իր ձեռքը։ Այժմ անդրադառնանք Անգլիա և Google-ը։ Անգլիան և Google-ը շեշտում են, և այստեղ արդեն Հայաստանի քարտեզը ձևափոխել են, այնպես են ձևափոխել, որ Ադրբեջանը ավելի շատ ներխուժի, ոչ թե այստեղ լինի ուղիղ գիծ, այլ եթե մենք հաշվենք այս հատվածների գումարը, 2 անգամ ավելի է, քան ուղիղ գծով, եթե սրանք կազմված լինեին, ինչի համար են սա կատարել, որպեսզի Ադրբեջանը ավելի արագ ներխուժի Հայաստան, և Անգլիայի կեղտոտ խաղը, որ Հայաստանի տարածությունը այսքան է, որտեղից է իրեն հայտնի, և Նիկոլը սա չի բողոքելու, միայն շեշտի, որ նույնիսկ Անգլիան է սա կատարել, և հիշեք ընմիշտ, սերումների համար եմ սա ասում, թուրքը ազերին մեզ հակառակորդ չեն կարող լինել կամ մեզ թշնամիր, մենք ունենք և աշխարը ունի միակ թշնամիր սա, իսկ իրենց համար, անգլիացիների համար, անգլոսաքսերի համար, ամենամեծ թշնամին աշխարում դա հայերս ենք, դա հայերս ենք, քանի որ մենք հանդիսանում ենք արարիչ ազգը, արարիչ դա նշանակում է, որ սրանից 54,000 տարի առաջ մոտավոր թվեր եմ ասում, երբ որ մարդկությունը նորից սկսեց երկիր մոլորակում, ովքեր կենդանի էին մնացել, երբ որ երկրագունդը գտնվում էր մագնիսական դաշտի փոփոխության հետևանքով երկաշարժերի ջրերների տակ, նորից հայերը վերցրեցին աշխարհի կառավարությունը իրեն ձեռքը, և Ամերիկա կոչվող մայր ցամաքը, այս կարմիր մայր ցամաքը ոչ ոք ոտք չէր դնում, և նույնիսկ իրենք իրար մեջ պատերազմներ չունեին, այստեղի 3-4 ցեղատեսակները, որոնք բաժանվեցին, ավելի մեծ ցեղատեսակներ դարձան, նույնը Եգիպտոսում տեղադրել էին Բուրգը և նաև այդ առույցը, որ այս 3 պետությունները վերևի արաբական արայի թերակղզին, Աղվանստանը, դա մերն է եղել, Պակիստանի կեսը, այսպես Եվրոպայի կեսը, բացի Սիցիլիան, Գերմանիան, Անգլիան, այս 2 երկրները, Շվեդիա, Նորվեգիա, Լեհաստանի կեսը, մնացածը եղել է հայերի տիրապետության տակ, և սա է եղել աշխարհի խաչմերում, անգլիացի կեղտոտ ձևով դա մեզնից վերցնելով, այժմ փորձում են մեզ ոչնչացնել. Եթե մենք դիտարկում ենք Մեծ Բրիտանիան, ապա մենք տեսնում ենք, որ այստեղ այսքան կղզիներ կան, որոնք որքան կղզիներ կա աշխարհում, համարյա բոլոր կղզիները, որոնք ստրատեգիական նշանակություն ունեն, բոլորը նրանց ձեռքում են. Եվ եթե որևէ երկիր եք վերցնում, և վերջում ասեմ, եթե մենք դիտարկում ենք Միացյալ Թագավորությունը, ապա չսխալվեք, նա միշտ Ռուսաստանից մեծ է, որի մեջ են մտնում Աֆրիկյան երկրներ, Ավստրալիան, Կանադան,
Եվ այստեղ մի շարք երկրներ բազմաթիվ կղզիներ եւ հենց իրենք են աշխարհի տերը եւ նրանք են հրարում, քանի որ հնարավոր է այսօրվա տեխնոլոգիաներով, տեխնիկայով պարզել, որ հայերս են արարիչ ազգը, նրանք վախենում են դրանից եւ իրենց թագավորի այդ բոլոր ձերքի գավազաններ եւ այլն Եգիպտոսից հայկական այդ գողացած բոլոր նշաններն են, նույնիսկ թագ ամեն ինչ, եւ նա հանդիսանում է թագավոր, բայց նա, ինչպես ասում են, ցար նի նաստայաշի, միայն կարող էին հայերը նշանակել տարբեր երկրներում թագավորներ, եւ վերջին 3000 տարում նրանք իշխելով աշխարհը այսօր դարձրել են այսպիսի անապատ, որպեսզի ձեզ պարզ լինի, բացատրեմ, հայերը գնում էին օրինակի համար այստեղ գալիս էին, եւ այդ լատինական տարերը հայերն են ստեղծել օտարների համար, եւ արաբական թվեր, որ ասում են, արաբները ծախի ծաչ են գնում, իսկ թվերը աչից ծախ են, դա մենք ենք հնարել, քանի որ տեզերագնացությամբ, տեզերքով զբաղվող, նաև մեծ հաշվարկներ կատարող ազգինք է, եւ եթե գնում էին այստեղ, նրանք արտարը 1 մետրի չափով, 1 ոտնաչափ վերցնելով բաժանում էին հողը, որ այս հողատարածությունը քունն է, կինը կարող է հղիանալ այս օրերին, այս օրերին ոչ պետք է այնպես անել, որ ունենալ օրինակի համար 2 երեխա, շատ չբազմանակ իրար չուտեն, եւ այդպիսով աշխարհը 54,000 տարի նորմալ անկռիվ ապրել է, չմոռանամ ասել թուրքերին եւ այստեղի ցեղատեսակներին, փրկել է սովից հայ ազգը բազմաթիվ անգամ, հենց իրենց բրիտանացի դա բրուտագործներ են կոչում, բրիտանացիներին, բրուտագործներին օգնել են, որպեսզի նրանք իրենց կավի ամաններ պատրաստեն եւ վաճառեն, եւ հենց դա դարձավ պատճառը, որ բրուտագործներին թույլ տվեցին դուրս գալ իրենց տարածությունից եւ նրանք ոչնչացրեցին մեզ։ Սերումներիդ համար հիշեք, որ սրանք են մեր միակ թշնամին, եւ լավ կլինի, որ երիտասարդներով գնաք նրանց դեսպանատան առաջ եւ ասեք, առաջարկում ենք, որպեսզի ձեր բորենիներին, ազերիներին, թուրքերին, նույնիսկ ռուսներին կարգի բերեք, մենք հին ազգ ենք, իսկ եթե ձեր թագավորը հանդիսանում է իրականում թագավոր, ապա արարիչ ազգի հետ այդպես չպետք է վարվեր, թող գա իրեն զորքը, մենք կանգնած մահանանք, սա կլինի նաև պատվի հարց, այսքանը նաև երիտասարդներին, որպեսզի դուք այլևս չշփոթվեք, ձեզ կարող են ներկայացնել, որպեսզի ձեր շփոթության մեջ գցեն, որ բանկերը ճուղուտների ձեռքում են, բերեք մի բանկիրի, տվեք նույնիսկ Հայաստանի տարածության չափով 1 մետր բարձության գումար, որը ամենաշատ գումարը կլինի, եթե չունես զենք, չունես աշխարհը հսկելու սիստեմ, դու չես կարող այդ ամենը կատարել, բանկիրները եւ այդ մութ ուժերը, դրանք բոլորը խաբեություն են, իրենք են, եւ եթե Ամերիկայում բնակվողները ձեզ թվում է, որ ձեր մոտ ընտրություններ է կատարվում, ոչ, ես 2 ձեռքիս մեջ, մի ձեռքիս մեջ դնում եմ ինձ արդեն ծառադարձած Բայդենին, մյուսում դնում եմ ինձ ծառադարձած Տրամպին, եւ ամեն մեկը պետք է տարբեր ժամանակաշրջանում այլ ձևով վարվի երկիրը քանդելու, եւ պահում եմ, որին եք դուք ընտրում, որին էլ ընտրեք, դա ինձ ծառան, հասկացեք, եւ սրա լակոտը, Անգլիայի թագավորի լակոտը, որը Ամերիկայում է, հենց նա էլ լսկում է իր տատիկի եւ տատիկի խոր եւ տատիկի պապիկի բարեկամների հետ, եւ Ամերիկան եւ Կանադան, այնտեղ ընտրություններով այդ պրեզիդենտները կամ սենատ կամ ամեն ինչ, դրանք նույնպես հիմարություն է, դա ձեր աչքերը փակելու համար է, երբեք չմտածեք, որ կարող էին սրանք
ինչ-որ մի երկրի արտոնություն տալ։ Եթե սա իրոք լիներ դեմոկրատական երկիր և առանձնանար, թույլ չես տա, որպեսի սրանք աշխարհը այսպիսի կեղտոտ իրավիճակի դարձնեն, հենց առաջինը սրանց կվերացնեն։ Եվ ամենակարևորներից մեկը նաև Ամերիկայի այսօրվա Ամերիկայի արդյունաբերությունը անկման մեջ է։ Դրա համար նրանք ստեղծեցին և ուկրաինական պատերազմը, և դրա համար նրանք Սիրիա և այլն, Աղանստան և այլն, և այսօր աշխարհին են փորձում քաշել, որպեսզի իրենք նորից ուժեղանան, քանի որ եթե դոլարի կուրսը բարձանում է, այսինքն նրանք անկում են ապրում, եթե դոլարի կուրսը իջնում է, ապա նրանք ունեն ամեն ինչ, ձեզ ստիպում են էժան իրենց ապրանքը գնել, հասկացեք նաև սա, և հենց սա է, որ իրենք անկում գնալով փորձում են այսօր աշխարհին տանել անկման։ Եվ նորից ամփոփման կարգով ասեմ, որ եթե դուք ուզում եք իրականում կատարվի այդ ամենը արագ, պետք է սա ելույթ ունենա, սա ինքը ելույթ ունենա, և եթե ուզում եք մեր մասին տեղեկություն ունենալ աշխարհը ինչ է նախապատրաստում, ապա այս երկուսն ասում են, իսկ ես չորսին գենդակար է։